Սիրելի ունկնդիրներ, ինչպես գիտեք, ես էքստրասենս վարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վերահական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում և ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսահոլովակի միջոցով։ Իմ բոլոր եթերները պահպանվում են իմ YouTube-յան ալիքներում, Instagram-ում, Կոնտակտում, Facebook-յան ալիքներում, Telegram-յան ալիքներում, TikTok-յան ալիքներում, գրանցվեք, որպեսզի ինֆորմացված լինեք, այդ ալիքներում ձեզ հետաքրքրող շատ ինֆորմացիա կա, կանխատեսումներ, հմայախոսություններ, ծիսակարգեր, որոնք որ ես ձեզ սրտե նվիրում եմ։ Здравствуйте, мои дорогие подписчики. Как вы знаете, я экстрасенс-парапсихолог, физический астролог, ясновидящая. Я делаю расклады на картах Таро, работаю с помощью рун, делаю чистку, ставлю защиту для каждого человека, отдельно составляю натальную карту, астрологическую матрицу. Если вам нужна моя помощь, обращайтесь, я людей принимаю в себя в доме. Если не можете приходить, работаю онлайн с помощью видеозвонка. Дорогие мои подписчики, мои видео сохраняются на моих каналах, а у меня много каналов. Они на Фейсбуке, на Ютубе, на Телеграме, на ТикТоке. Подписывайтесь, там много заговоров, много раскладов для каждого из вас, много предсказаний. Я знаю, что эта информация для вас, для каждого из вас очень важна. Подписывайтесь на мои каналы. Как вы знаете, дорогие мои подписчики, каждую субботу, воскресенье я выхожу на прямой эфир на ТикТоке, где отвечаю на ваши вопросы. Я знаю много моих подписчиков, они разговаривают на русском. Вы тоже можете давать ваши вопросы. Пишите ваше имя, сколько вам лет и сфера вопроса. Ինչպես գիտեք, սիրելիներս, ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին։ Գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը, գրում եք ձեր հարցի ոլորտը, անձնական, գործնական, ֆինանսական, կարող եք տալ նաև առողջական հարցի վերաբերյալ, առողջական ոլորտի վերաբերյալ։ Իմ ուղիղ իրենք շատ յուրահատուկ ուղիղ են։ Կարող եք նաև տալ հարցեր, ձեր վրա կա որևէ տեսակ նեգատիվ, թե ոչ, ես նման հարցերին նույնպես պատասխանում եմ։ Նաև սիրելիներս, եթե ես զգամ, եթե ես տեսնեմ, հասկանամ, որ ձեր խնդիրը դա նեգատիվի արդյունքն է, ես դա նույնպես բարձրացնում եմ։ Դուք էլ ակտիվ եղեք, ուղարկեք ձեր նվերները, ձեր լայքերը, ձեր սրտիկները, նման ձևով մեր մեջ կլինի էներգիայի փոխակերպում։ Այսքանը սիրելիներս, խնդրեմ, սկսում ենք մեր եթերը։ Ստյոպա 22 տարեկան, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Ստյոպայի համար։ Ստյոպա, տեսնենք ինչ ասում տիեզերքը։ Սիրելի Ստյոպա, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, եւ անձնական, եւ գործնական ոլորտում։ Ինչ երազանք նպատակներ են, որ ունեք, սիրելի Ստյոպա, ձեր երազանքները, նպատակները կատարվելու են։ Էսթեր Ռոման, անձնական, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Էսթերի ու Ռոմանի համար։ Էսթեր Ռոման, կա խնդիրներ, սիրելի Էսթեր, սիրելի Ռոման, կա խնդիրներ, կա դժվարություններ, սիրելի Էսթեր, սիրելի Ռոման, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա խարտանք, որը բերում է
կանգնեցնում է ձեզ այդ դժվարությունների առաջ, կա դժվարություններ ձեր եւ անձնական ոլորտում եւ ֆինանսական ոլորտում, սիրելի ստյոբ, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Սիրելի Էստեր, սիրելի Ռոմա, ձեր վրա կա թուղթուգիր, որը քանդում է ձեր անձնականը։ Շնորհակալ եմ։ Սվետա, 44 տարեկան, ճանապարհ ունեք, թե ոչ։ Սվետա, 44 տարեկան, ճանապարհ կա, թե ոչ, մայիս ամսին։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սվետայի համար։ Կա խնդիրներ, սիրելի Սվետա։ Այո, ճիշտ է, կա բարդություններ, բայց այդ ճանապարհը կլինի, բարդություններ կա, բայց այդ ճանապարհը կլինի։ Շնորհակալ եմ։ Լիլիթ, 36 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Լիլիթի համար։ Լիլիթ, 36 տարեկան։ Սիրելի Լիլիթ, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդակ, ձեր եւ անձնականն է փակված եւ գործնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Լիլիթ, որովհետեւ այս նեգատիվը քանի գնա, այնքան բարդություններ եւ խնդիրներ կբերի։ Հնարավոր է նաեւ առողջական ոլորտում լինի խնդիրներ։ Տարապես դեպրեսիա է ցույց տալիս, հոգեբանական խնդիրներ է ցույց տալիս։ Կոհար, 43 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կոհարի համար։ Կոհար, 43 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Կոհարի համար։ Կա խնդիրներ, սիրելի Կոհար, վախեր կա։ Գիտեք ինչ, սիրելի Կոհար, ձեր վրա կա տոհմական անեծք, ձեր մայրական ազգը անեծքի տակ է, որը փակում է, սիրելի Կոհար, ձեր եւ անձնականը եւ գործնականը, բերում է վախեր, բերում է հոգեբանական խնդիրներ, դուք չեք կարողանում ճիշտ որոշում կայացնել, ոչ աշխատանքային ոլորտում, ոչ անձնական ոլորտում։ Սիրելի Կոհար, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Սյուզաննա, 39 տարեկան, ինչ է սպասվում։ Սյուզաննա, 39 տարեկան, ինչ է սպասվում։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սյուզաննայի համար։ Սյուզաննա, 39 տարեկան, ինչ է սպասվում։ Կա խնդիրներ, սիրելի Սյուզաննա, կա դժվարություններ, բայց ցույց է տալիս, որ հատկապես ձեր անձնական ոլորտում ճիշտ է կա խնդիրներ, կա դժվարություններ, բայց դուք կարողանալու եք այդ խնդիրներից, այդ դժվարություններից դուրս գալ։ Հատկապես ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս, որ լինելու է հաջողություն։ Անի, 35 տարեկան անձնական։ Անի, 35 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անիի համար։ Անի, 35 տարեկան անձնական։ Սիրելի Անի, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Ինչ երազանք նպատակ որ ունեք, սիրելի Անի, ձեր երազանքը նպատակը կատարվելու է։ Եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Անահիտ, 25 տարեկան, ինչ է սպասվում։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Անահիտի համար։ Անահիտ, 25 տարեկան, ինչ է սպասվում։
Սիրելի Անահիտ, ձեր վրա նեգատիվ կա, որը չի թողնում, որ ոչ մի լավ բան լինի։ Ձեզ անընդհատ թվում է, թե եթե ձեր անձնական ոլորտում ամեն ինչ լավ կլինի, ձեր գործնական ոլորտում ամեն ինչ լավ կլինի, բայց ցույց է տալիս, որ ընդհակառակը, քանի գնում դուք այդ կամ փակուղու առաջ եք կանգնում։ Սիրելի Անահիտ, ձեր վրա կա մագիա, որը փակում է ձեր կյանքի բոլոր ոլորտները, որը չի թողնում, որ որևէ մի բան ավարտի հասնի, ամեն ինչ կիսատ է, ամեն ինչ թերի է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Գոհար 36 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Գոհար 36 տարեկան։ Սիրելի Գոհար, ցույց է տալիս, որ հաջողություն է լինելու։ Ճիշտ է, խնդիրներ կա, պրոբլեմներ կա, բայց դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, հաջողություն է լինելու ձեր կյանքի բոլոր ոլորտներում, մի վախեցեք, առաջ գնացեք, ցույց է տալիս հաջողություն։ Ես ձեզանից եմ շնորհակալ։ Նանե, Մարկ, կլինեք միասին, թե ոչ։ Նանե, Մարկ, կլինեք միասին, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Նանեի, մեր սիրելի Մարկի համար։ Այո, սիրելի Նանե, սիրելի Մարկ, դուք կլինեք միասին, ձեզանից էլ աչքա լուսանք եմ սպասում, դուք կլինեք միասին։ Ռոզա 37 տարեկան անձնական։ Ռոզա 37 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Ռոզայի համար։ Ռոզա։ Սիրելի Ռոզա, ձեր անձնականը փակված է, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա կախարդանք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր հնարավոր է, որ լինի անձնական։ Քանի կա այս նեգատիվը, սիրելի Ռոզա, չեմ տեսնում անձնական։ Ավելի բարդություններ, ավելի խնդիրներ ու դժվարություններ։ Անի 31 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անիի համար։ Անի 31 տարեկան անձնական։ Սիրելի Անի, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա գիր, որը փակում է ձեր անձնականը, բերում է նաև առողջական խնդիրներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Անի, նոր կլինի անձնական, նոր կլինի հաջողություն։ Անի Արդակ, կլինեք միասին, թե ոչ։ Անի Արդակ, կլինեք միասին, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Անի Արդակ, կլինեք միասին, թե ոչ։ Այո, սիրելի Անի, սիրելի Արդակ, դուք կլինեք միասին, այո, դուք կլինեք միասին։ Շնորհակալ եմ։ Գոհար 38 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գոհարի համար։ Գոհար 38 տարեկան։ Սիրելի Գոհար, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, սիրելի Գոհար, դուք այդ խնդրից, այդ պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Սիրելի Սյուզաննա, գրեք ձեր տարիքը, որպեսզի ես տեսնեմ ձեր վրա թուղթուգիր կա, թե ոչ։
Անպայման գրում եք ձեր անունը, գրում եք ձեր տարիքը և հարցը։ Արեգ 34 տարեկան գործնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արեգի համար։ Արեգ 34 տարեկան գործնական։ Կա խնդիրներ սիրելի Արեգ ձեր գործնական ֆինանսական ոլորտում, բայց մի քվախեցեք, այդ խնդիրները ժամանակավոր են, մի հիասթափվեք, այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր ֆինանսական գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Արտակ 50 տարեկան, թուղթուգիր կա թե ոչ։ Արտակ 50 տարեկան, թուղթուգիր կա թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արտակի համար։ Այո, սիրելի Արտակ, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա գիր։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Սուզաննա 39 տարեկան, թուղթուգիր կա թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սուզաննայի համար։ Այո, սիրելի Սուզաննա, դուք լավ էլ զգացել եք, ձեր վրա գիր կա։ Ձեր վրա գիր կա, ձեր վրա մագիա կա, խարտանք կա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի։ Կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Սիրելի Սուզաննա, այո, ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա կա թուղթուգիր։ Լիաննա 23 տարեկան անձնական։ Լիաննա 23 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Լիաննայի համար։ Սիրելի Լիաննա, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Լինելու է հաջողություն, ձեզ թվում է թե փակված է, բայց ոչ սիրելիս, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Դիմեք, մի քվախեցեք, դուք վախենում եք, որովհետև ցույց է տալիս, որ անձնական ոլորտում ինչ-որ խնդիրներ է տեղի ունեցել, բայց դա ժամանակավոր է, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Հեղինե Էկո 36 տարեկան, բալիկ կունենանք թե ոչ։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Հեղինեի համար։ Հեղինե 36 տարեկան, բալիկ կունենանք թե ոչ։ Այո, սիրելի Հեղինե, դուք բալիկ կունենաք, ձեզանից էլ աշխարհոսանք եմ սպասում, դուք բալիկ կունենաք։ Շնորհակալ եմ լայքերի, սրտիկների համար։ Արմինե 35 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Արմինեի համար։ Արմինե 35 տարեկան անձնական։ Սիրելի Արմինե, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա անեծք, ձեր անձնականը փակված է։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և կլինի հաջողություն, կլինի երջանկություն։ Սեդա 40 տարեկան անձնական։ Սեդա 40 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սեդայի համար։ Սեդա 40 տարեկան անձնական։ Սիրելի Սեդա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր և անձնականն է փակված, և գործնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։
իմ հեռախոսահամարը իմ ալիքի վերևում գրած է։ Գրեք ինձ նամակով, ես ձեզ կասեմ նաև իմ կոնտակտային տվյալները։ Գրեք ինձ նամակով։ Ո՞ր ես ստացած ինչ։ Քրիստինե 41 տարեկան։ Դադը կհաղթեք թե ոչ։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Քրիստինեի համար։ Քրիստինե 41 տարեկան, դադը կհաղթեք թե ոչ։ Ոչ, սիրելի Քրիստինե, դուք դադը չեք հաղթի։ Նաև ցույց է տալիս, որ սիրելի Քրիստինե, դուք տարօրինակ իրավիճակների մեջ եք, որովհետև ձեր վրա կա թուղթուգիր, որը փակում է ձեր հաջողության ճանապարհը։ Այս թուղթուգիրի պատճառով էլ դուք նաև դադի ընթացքում հաջողություն չեք ունենա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի դինի հաջողություն, որպեսզի այդ դատական պրոցեսներից դուք կարողանաք հաջողությամբ դուրս գաք։ Անչափահասներին չեմ նայում։ Վարազդատ 42 տարեկան, ֆինանսական անձնական։ Վարազդատ 42 տարեկան։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի վարազդատի համար։ Սիրելի վարազդատ, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, ձեր ֆինանսականն է պրոբլեմատիկ և ձեր անձնականը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի վարազդատ, և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Եթե չմաքրվեք, սիրելի վարազդատ, ընդհակառակը, քանի գնա, այնքան կվատանա, այնքան կբարձրանա։ Վիոլետա 45 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Վիոլետայի համար։ Վիոլետա 45 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Վիոլետա, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, եթե խնդիրները կա, պրոբլեմներ կա, թողնում եք անցյալում, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն։ Ինչ երազանք, որ ունեք ձեր անձնական ոլորտի հետ կապված, սիրելի Վիոլետա, ձեր երազանքը կատարվելու է։ Հասմիկ 29 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկի համար։ Հասմիկ 29 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Հասմիկ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր անձնական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, խնդիրները թողնում եք անցյալում և ձեր դեմ բացվում է երջանկության, հաջողության ճանապարհը։ Երջանկություն է ցույց տալիս, ինչ երազանք նպատակ որ ունեք ձեր անձնական ոլորտի հետ կապված, ձեր երազանքները կատարվելու են։ Սեդա 27 տարեկան ընդհանուր։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Սեդայի համար։ Սեդա 27 տարեկան ընդհանուր։ Սիրելի Սեդա, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա թուղթուգիր, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որովհետև այս նեգատիվը ձեր կյանքի բոլոր ոլորտները փակում է, խնդիրներ, պրոբլեմներ, անհապաղ դիմեք էքստրասենսի, սիրելի Սեդա, մաքրման գործողություն կատարեք, դեռ երիտասարդ եք, անտեղի ժամանակ մի կկործրեք։ Հրիփսիմե 21 տարեկան։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Հրիփսիմեի համար։ Հրիփսիմե 21 տարեկան։ Սիրելի Հրիփսիմե, շատ նեղված եք, որովհետև ցույց է տալիս, որ կան պրոբլեմներ։ Գիտեք ինչ, սիրելի Հրիփսիմե, ձեր վրա գիր կա,
որը փակում է ձեր առաջխաղացումը, ձեր և ոտքերն են կապված և ձեռքերն են կապված, ոչ անձնական տեստասում, ոչ էլ գործնականը, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից և ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Քնար 35 տարեկան ընդհանուր, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի քնարի համար։ Քնար 35 տարեկան ընդհանուր, քնար 35 տարեկան, սիրելի քնար, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն, ձեր դեմ բացվում է ճանապարհներ, ձեր դեմ բացվում է հնարավորություններ, եթե նույնիսկ խնդիրներ կա, պրոբլեմներ կա, սիրելի քնար, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Քրիստինե 42 տարեկան, աշխատանք կունենաք, թե ոչ։ Քրիստինե 42 տարեկան, աշխատանք կունենաք, թե ոչ։ Սիրելի Քրիստինե, ձեր վրա կա կախարդանք, ձեր վրա կա մագիա, որը փակում է ձեր ֆինանսական հաջողության ճանապարհը։ Քանի կա այս մագիան, սիրելի Քրիստինե, չեմ տեսնում, որ դուք հաջողություն կունենաք, աշխատանք կունենաք։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, նոր կլինի հաջողություն, նոր կլինի աշխատանք, նոր կլինի երջանկություն։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ։ Գայանե 34 տարեկան, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Գայանեի համար։ Գայանե 34 տարեկան, սիրելի Գայանե, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում։ Եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Գարուն Նելի, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Գարունի և Նելիի համար։ Գարուն Նելի, ինչ է սպասվում։ Գարուն Նելի, ինչ է սպասվում։ Սիրելի Գարուն, սիրելի Նելի, հաջողություններ է սպասվում ձեր և անձնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում, հաջողություն է ցույց տալիս։ Եթե նույնիսկ խնդիր կա, պրոբլեմ կա, սիրելի Գարուն, սիրելի դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, հաջողություն է ցույց տալիս։ Շնորհակալ եմ նվերների համար։ Քրիստինե 47 տարեկան, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Քրիստինեի համար։ Քրիստինե 47 տարեկան, կա խնդիրներ, սիրելի Քրիստինե։ Սիրելի Քրիստինե, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, որը բերում է խնդիրներ, բերում է դժվարություններ և ձեր անձնական ոլորտում, և ձեր գործնական ոլորտում։ Մաքրվեք այս նեգատիվից, սիրելի Քրիստինե, մաքրվեք, որպեսզի ձեր կյանքի մեջ մտնի հաջողություն։ Շնորհակալ եմ։ Հասմիկ Հովսեփ, ինչ է սպասվում։ Հասմիկ Հովսեփ, ինչ է սպասվում։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Հասմիկի, մեր սիրելի Հովսեփի համար։ Հասմիկ Հովսեփ, կա խնդիրներ, սիրելի Հասմիկ, սիրելի Հովսեփ։ Գիտեք ինչ, և անձնական խնդիրներ կա, և ֆինանսական խնդիրներ կա, սիրելի Հասմիկ, սիրելի Հովսեփ,
ձեր վրա կա նեգատիվ, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա կախարդանք, որը փակելու է ձեր եւ անձնական երջանկության ճանապարհը եւ ֆինանսական հաջողության ճանապարհը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Արմիդա 43 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Արմիդայի համար։ Արմիդա 43 տարեկան անձնական։ Սիրելի Արմիդա, ձեր եւ անձնականն է փակված եւ գործնականն է փակված։ Ձեր վրա կա նեգատիվ, որը փակում է ձեր անձնական եւ ֆինանսական հաջողության ճանապարհը։ Կա վախեր։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, սիրելի Արմիդա։ Ձեր բազատվեք, մաքրվեք այս նեգատիվից եւ ձեր կյանքի բոլոր ոլորտներում կլինի հաջողություն։ Մայիս 48 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Մայիսի համար։ Մայիս 48 տարեկան անձնական։ Կա խնդիրներ, սիրելի Մայիս, բայց այդ խնդիրները ժամանակավոր են ձեր եւ անձնական ոլորտում եւ ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Խնդիրները թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է հաջողության ճանապարհ, սիրելի Մայիս, հատկապես ձեր անձնական ոլորտում, ինչ երազանք նպատակ որ ունեք, դրանք կատարվելու է։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շատ շնորհակալ եմ։ Անի 27 տարեկան, երբ երեխա կունենաք։ Անի 27 տարեկան, երբ երեխա կունենաք։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Անիի համար։ Սիրելի Անի, դուք կունենաք երեխա, մի վախեցեք եւ շատ շուտ կունենաք երեխա։ Դուք երեխա կունենաք, ձեզանից էլ աշկալուսանք եմ սպասում, շատ շուտ կունենաք երեխա, մի վախեցեք։ Անահիտ 52 տարեկան ընդհանուր, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Անահիտի համար։ Անահիտ 52 տարեկան ընդհանուր։ Սիրելի Անահիտ, ձեր եւ ֆինանսական ոլորտում եւ անձնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե խնդիր կա, պրոբլեմ կա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Ինչ երազանք որ ունեք, սիրելի Անահիտ, ձեր երազանքը կատարվելու է։ Շատ մեծ երազանք ունեք, ձեր երազանքը կատարվելու է։ Շնորհակալ եմ։ Հովսեփ, չէ, սիրելի Հովսեփ անչափահասների։ Սիրելի Հովսեփ, գրեք ձեր տարիքը։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ։ Սուսաննա, Հերմես, միասին կլինեք, թե ոչ։ Սուսաննա, Հերմես, միասին կլինեք, թե ոչ։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը։ Կա խնդիրներ, սիրելի Սուսաննա, սիրելի Հերմես։ Սիրելի Սուսաննա, սիրելի Հերմես,
ձեր վրա կա թուղթուգիր, ձեր վրա կա մագիա, որը չի թողնելու, որ դուք լինեք միասին, որպեսզի լինեք միասին, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք նեգատիվից, քանի կա այս նեգատիվը, չեմ տեսնում, որ դուք կլինեք միասին։ Աննա 21 տարեկան անձնական։ Տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար։ Աննա 21 տարեկան անձնական։ Սիրելի Աննա։ Սիրելի Աննա, ձեր սկզբից ձեր գործնական ոլորտում կլինի հաջողություն, հետագայում նաև ձեր անձնական ոլորտում, բայց սկզբից ձեր գործնական, ձեր մասնագիտական ոլորտում կլինի հաջողություն, հետագայում նաև անձնական հաջողություն կլինի, որոշակի ժամանակ է ցույց տալիս սիրելի Աննա։ Գոր 40 տարեկան ընդհանուր, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Գորի համար, Գոր 40 տարեկան, տեսնենք ինչ ասում տիեզերքը, սիրելի Գոր ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն և անձնական ոլորտում, և գործնական ոլորտում, և ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, ինչ երազանք նպատակներ որ ունեք սիրելի Գոր, ձեր երազանքները նպատակները կատարվելու են։ Հերմինե 34 տարեկան անձնական, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Հերմինեի համար։ Հերմինե 34 տարեկան անձնական։ Սիրելի Հերմինե, ձեր և անձնական ոլորտում և գործնական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե խնդիր կա, պրոբլեմ կա, դուք խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս, պրոբլեմը, խնդիրը թողնում եք անցյալում, ձեր դեմ բացվում է հաջողության ժամանակահատված։ Սիրելի Հոսեփ, անչափահասներին չեմ նայում, բարև ձեզ, Աննա 52 տարեկան, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Աննայի համար, Աննա 52 տարեկան, սիրելի Աննա, ձեր վրա մագիա կա, ձեր ընտանիքի վրա մագիա կա, որը կարող է խնդիրներ է առաջացնում և ձեր կյանքի մեջ, և ձեր երեխաների կյանքի մեջ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, սիրելի Աննա, դուրս եկեք այս նեգատիվից, որովհետև քանի գնա, ավելի կբարձրանա, ավելի կվատանա։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, մաքրեք այս նեգատիվը և ձեր կյանքի բոլոր ոլորտներում և ընտանիքի մեջ և երեխաների հետ կապված կլինի հաջողություն։ Այս նեգատիվը ամեն ինչ փակում է սիրելի Աննա։ Լաուրա Նարեկ, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Լաուրայի և Նարեկի համար։ Լաուրա Նարեկ, կա խնդիրներ սիրելի Լաուրա, սիրելի Նարեկ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, ձեր կյանքի բոլոր ոլորտներում և անձնական և գործնական լինելու է հաջողություն, ձեր դեմ բացվում է ճանապարհներ, ձեր դեմ բացվում է հնարավորություններ։ Ճիշտ է, հիմա ցույց է տալիս կա խնդիրներ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են, հնարավոր է և երկրից դուրս գալու հնարավորություն լինի։ Շնորհակալ եմ նվերների համար, Հասմիկ 38 տարեկան ընդհանուր, Հասմիկ 38 տարեկան ընդհանուր, շնորհակալ եմ նվերների համար։ Սիրելի Հասմիկ, կա
խնդիրներ, բայց այդ խնդիրները ժամանակավոր են։ Ճիշտ է ցույց է տալիս, որ վախեր ունեք դուք, մի վախեցեք, մի հիասթափվեք, մի թևաթափվեք, առաջ գնացեք եւ դուք կկարողանաք այդ խնդիրներից հաջողությամբ դուրս գալ։ Եվ ֆինանսական ոլորտում է դժվարությունները, եւ անձնական ոլորտում մի վախեցեք, գիտեք ինչ ցույց է տալիս, որ վախեր կա, բայց մի վախեցեք, ցույց է տալիս հաջողություն։ Շնորհակալ եմ։ Գոր 29 տարեկան ընդհանուր, տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Գորի համար։ Գոր 29 տարեկան ընդհանուր։ Սիրելի Գոր, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն եւ անձնական ոլորտում, եւ գործնական ոլորտում, եւ ֆինանսական ոլորտում հաջողություն է ցույց տալիս, առաջխաղացում է ցույց տալիս, եթե խնդիրներ կա, պրոբլեմներ կա, դուք այդ խնդիրներից, պրոբլեմներից հաղթանակով դուրս եք գալիս։ Ես ձեզանից եմ շնորհակալ, ձեր նվերների, ձեր լայքերի, շատ շնորհակալ եմ։ Շամիլ 23 տարեկան, կա ճանապարհ թե ոչ։ Շամիլ 23 տարեկան, կա ճանապարհ թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը մեր սիրելի Շամիլի համար։ Կա ճանապարհ թե ոչ։ Սիրելի Շամիլ, ձեր վրա կա մագիա, որը փակում է ձեր ճանապարհը, ոչ թե ձեր վրա է կատարված, այլ ձեր տոհմի վրա է կատարված, կա անեծք, կա մագիա, կա կախարդանք, սիրելի Շամիլ, չեմ տեսնում ճանապարհ, այս նեգատիվը ձեր կյանքի բոլոր ոլորտներում խնդիրներ է բերելու, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այդ նեգատիվից եւ ճանապարհ կլինի, եւ հաջողություն կլինի, եւ երջանկություն կլինի, սիրելի Շամիլ։ Մեսրոպ 19 տարեկան, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Մեսրոպի համար։ Մեսրոպ 19 տարեկան, տեսնենք ինչ ասում տիեզերքը։ Սիրելի Մեսրոպ, ձեր վրա մագիա կա, ոչ թե ձեր վրա, ձեր ընտանիքի վրա, որը փակում է հաջողության ճանապարհը։ Վախեր կա, խնդիրներ կա, դիմեք էքստրասենսի, սիրելի Մեսրոպ, դուք դեռ երիտասարդ եք, անտեղի ժամանակ մի կորցրեք, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, որովհետև ճիշտ է երիտասարդ եք, բայց այս նեգատիվը ձեր հաջողության ճանապարհը կփակի, կկանգնեցնի ձեր խնդիրների փակուղու առաջ։ Դիմեք էքստրասենսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այդ նեգատիվից։ Տիգրան 31 տարեկան, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Տիգրանի համար։ Տիգրան 31 տարեկան, կա խնդիրներ, սիրելի Տիգրան, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր եւ անձնականն է փակված, եւ գործնականն է փակված։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Տիգրան, որովհետև ոչ թե առաջ եք քայլում, այլ հետընթաց է, չեք շարժվում առաջ, պրոբլեմներ, խնդիրներ, սիրելի Տիգրան, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այդ նեգատիվից։ Դավիթ 25 տարեկան անձնական, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Դավիթի համար։ Դավիթ 25 տարեկան անձնական, սիրելի Դավիթ, ձեր վրա կա մագիա, ձեր վրա կա թուղթուգիր, ձեր անձնականը փակված է, դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի,
կատարեք մաքրման գործողություն, դուրս եկեք այս նեգատիվից, սիրելի Դավիթ, նոր կլինի անձնական։ Շնորհակալ եմ նվերների համար, շնորհակալ եմ լայքերի համար։ Էմիլիա 52 տարեկան, ընդհանուր, տեսնենք ինչ ասում տեզերքը մեր սիրելի Էմիլիայի համար։ Էմիլիա 52 տարեկան։ Սիրելի Էմիլիա, ձեր վրա կա տոհմական անեզք եւ անձնական խնդիրներ եւ գործնական խնդիրներ, կան նաեւ առողջական խնդիրներ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, կատարեք մաքրման գործողություն, որպեսզի ընդհանուր ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինի հաջողություն, լինի հաղթանակ։ Այս նեգատիվը ձեր կյանքը դարձրել է գորշ։ Դուք ձեր կյանքից, ինչ ասեմ, ոչ համ եք ստանում, ոչ հոտ։ Դիմեք էքստրասենսի, դիմեք այդ պայծառատեսի, մաքրվեք այդ նեգատիվից եւ կլինի հաջողություն։ Շնորհակալ եմ, Վահե Վաշտուի, միասին կլինեք, թե ոչ։ Վահե Վաշտուի, միասին կլինեք, թե ոչ։ Տեսնենք ինչ ասում տեզերքը մեր սիրելի Վահեի, մեր սիրելի Վաշտուու համար։ Այո, սիրելի Վահե, սիրելի Վաշտուի, դուք միասին կլինեք։ Շնորհակալ եմ նվերների համար։ Ռուստամ Մերի, երբ երեխա կունենաք։ Ռուստամ Մերի, երբ երեխա կունենաք։ Տեսնենք ինչ ասում տեզերքը։ Ռուստամ Մերի, կա խնդիրներ, սիրելի Ռուստամ, սիրելի Ռուստամ, սիրելի Մերի, ձեր վրա կա մագիա, որը փակում է բալիկ ունենալու ճանապարհը։ Դիմեք էքստրասենսի, դիմեք պայծառատեսի, ժամանակ մի կորցրեք, անհապաղ մաքրվեք, կլինի երեխա, կլինի բալիկ։ Իսկ եթե չմաքրվեք, ժամանակ կկորցնեք, երեխա չի լինի։ Ձեր վրա թուղթուգիր կա, որը փակում է երեխա ունենալու ճանապարհը։ Շնորհակալ եմ նվերների համար։ Շնորհակալ եմ։ Արմեն 36 տարեկան, տեսնենք ինչ ասում տեզերքը մեր սիրելի Արմենի համար։ Արմեն 36 տարեկան։ Սիրելի Արմեն, ձեր կյանքի բոլոր ոլորտներում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիր է կա, պրոբլեմ է կա, սիրելի Արմեն, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս։ Շնորհակալ եմ նվերների համար։ Տաթև 24 տարեկան, այս տարի ամուսնություն կլինի, թե ոչ։ Տաթև 24 տարեկան, այս տարի ամուսնություն կլինի, թե ոչ։ Այո, սիրելի Տաթև, այս տարի ամուսնություն կլինի ամուսնություն։ Շնորհակալ եմ նվերների համար։ Ես էլ ձեզանից եմ շնորհակալ։ Ձեր լայքերի, ձեր սրտիկների, ձեր խոսքերի համար շատ շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ նվերների համար։
Ինչպես գիտեք, ես էքստրասենս բարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում եւ ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Մահերը կզանգի Մարիամին, թե ոչ։ Տեսնենք ինչ է ասում տիեզերքը։ Մահերը կզանգի Մարիամին, թե ոչ։ Այո, զանգ կլինի, այո, զանգ կլինի, մահերը կզանգի Մարիամին։ Շնորհակալ եմ նվերների համար։ Այո, հաշտություն կլինի։ Շնորհակալ եմ նվերների համար։ Ես ձեզանից եմ շնորհակալ ձեր նվերների, ձեր լայքերի, ձեր լավ խոսքերի, ձեր բարեմաղթանքների համար շատ շնորհակալ եմ։ Գրեք, սիրելի Արմեն, գրեք ձեր հարցը։ Ձեր տարիքը գրեք, ձեր անունը, ձեր տարիքը, սիրելիս։ Արմեն, 44 տարեկան, ֆինանսական, տեսնենք ինչ ասում տիեզերքը մեր սիրելի Արմենի համար։ Արմեն, 44 տարեկան, ֆինանսական։ Սիրելի Արմեն, ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն։ Եթե նույնիսկ խնդիր եկա, պրոբլեմ եկա, դուք այդ խնդրից, պրոբլեմից հաղթանակով դուրս եք գալիս, հաջողություն է ցույց տալիս։ Շնորհակալ եմ նվերների, լայքերի։ Շատ շնորհակալ եմ։ Ինչպես գիտեք, ես էքստրասենս բարահոգեբան եմ, զբաղվում եմ նաև վեդայական աստղաբանությամբ, նայում եմ, նեգատիվ էներգիա եմ մաքրում, աստղային քարտեզ եմ մեկնաբանում, թալիսմաններ եմ պատրաստում եւ ակտիվացնում։ Ես Երևանում եմ, եթե ձեզ անհրաժեշտ է իմ ծառայությունը, կարող եք դիմել, եթե չեք կարողանում այցելել, աշխատում եմ նաև օնլայն տեսազանգի միջոցով։ Ամեն շաբաթ կիրակի մտնում եմ ուղիղ եթեր, որտեղ որ պատասխանում եմ ձեր հարցերին։ Գրանցվեք իմ ալիքներին, նման ձևով ձեր շնորհակալությունը կհայտնեք, եթե ունեք հարազատներ, բարեկամներ, ում որ անհրաժեշտ է էքստրասենսի պայծառատեսի ծառայությունը, իրենց նույնպես տեղյակ պահեք, որ ամեն շաբաթ կիրակի
ուղիղ եթերներով պատասխանում եմ իրենց հարցերին, թող իրենք նույնպես մասնակցեն այս ուղիղ եթերներին։ Այսօր ավարտում եմ սիրելիներս, վաղը նորից մտնելու եմ ուղիղ եթեր, ում չկարողացա պատասխանել, կպատասխանեմ վաղը։ Այս կանը սիրելիներս, հաջողություն, ստեսություն։